նախագահություն, հարգելի գործընկերներ, այո, իսկապես հարավաքական դաշնակցությունը մի քանի տարի հանդիսացել է կոալիցիայի անդամ և մշտապես դեռ այն ժամանակ արձանագրել է, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները անցկացվում են բազմաթիվ խախտումներով և շատ հաճախ մենք ունենում ենք իրավիճակ, երբ ընտրությունների արդյունքները բոլորովին չեն արտահայտում քաղաքական ուժերի իրական դասավորությունը։ Դեռ այն ժամանակ մենք ներկայացել ենք առաջարկություններ համամասնական 100% ընտրությունների վերաբերյալ, նաև այլ առաջարկություններ օրենսգրքի բարելավման ուղղությամբ, դրանց մի մասը ընդունվել է, մի մասը չի ընդունվել, նաև տարիների ընթացքում մենք նույնպես փորձել ենք ուսումնասիրել, հասկանալ իրական պրոբլեմները որտեղ են, և բոլորովին էլ հաշվի առնելով, որ նախկինում ունեցել ենք հնարություն, դա բոլորովին չի նշանակում, որ հետագայում հաջորդ տարիների ընթացքում մենք չենք կարող նոր առաջարկություններ ներկայացնել օրենսգիրքը բարելավելու համար։ Մասնավորապես նույն այս ցուցակների, քվեարկողների ցուցակների հրապարակայնության խնդիրը հենց կյանքը ցույց տվեց, որ կարծես թե ամենակարևորագույն առաջարկություններից է, որին ցուցաբերվեց բավական լուրջ դիմադրություն։ ես սառումով ուզում եմ ողջունել իմ այն կոալիցիոն գործընկերների մոտեցումը, որոնք ընդունելի են համարում որպես փոխզիջում ընդունել օրենսգրքում քվեարկողների ցուցակների հրապարակայնության հարցը։ Ինչու են ամեն անգամ պարտվողները կամ քիչ ձայներ հավաքողները հայտարարում, որ ընտրությունները կեղծվել են։ Որովհետև նույնիսկ կեղծված լինելու պայմաններում շատ դժվար է ապահովել համապատասխան ապացուցողական բազան, այսինքն որքան է կեղծիքի չափը, որքան է խախտումների չափը, որքան են դրանք ազդել ընտրությունների վրա, որտեղ են կատարվել կամ ինչ ծավալներով։ հետևաբար եթե քաղաքական մեծամասնությունը որևէ խնդիր չունի արդար ընտրությունների գնալու համար և նաև ցանկանում է, որ իր հաջողությունները իսկապես ընդունվեն հասարակության կողմից, ապա պետք է պատրաստ լինի ընտրությունները ավելի թափանցիկ անցկացնելու։ Մենք հաճախ այլ երկրների օրինակները տեսնելով ասում ենք, որ այնտեղ գործում է այնպիսի մի լավ քաղաքական համակարգ, որ անկախ նրանից, թե ով է ընտրվում նախագահ, անկախ նրանից, թե ով է ձևավորում կառավարությունը, երկիրը շարունակում է աշխատել բնականոն ռիթմի։ Հարակից զեկուցողը նախագծի նշում էր, որ ընտրությունները ցնցումներ են։ Ոչ, ընտրությունները ցնցումներ են միայն այնպիսի երկրներում, ինչպիսին է Հայաստանի Հանրապետությունը։ ցնցումներ առաջանում են այն ժամանակ, երբ փոքրամասնությունը տարբեր մեխանիզմների կիրառման շնորհիվ կարողանում է դառնալ մեծամասնություն։ Եվ հենց այդ պատճառով էլ այդպիսի երկրները չեն կարողանում ապահովել արդյունավետ կառավարում և կարելի ասել, որ ունենալով ուժեղ իշխանություն, մենք ունենում ենք նաև միաժամանակ շատ վատ իշխանություն։ 41 հոգի մեծամասնական կարգով, որպես բոնուս ունենալով, միաժամանակ ուժային կառույցները նկատի ունենալով, կարելի է միանշանակ ասել, որ իշխանությունները այդպիսի հզոր ռեսուրսով, ընդամենը հավաքելով 10-15% ձայն, հնարություն են ունենում 70% և ավելի տեղ զբաղեցնել խորհրդարանում։ Բայց դրանից հետո ուզում եք ցնցումներ չլինեն, եթե հասարակության իրականում 10-15% վստահությունը վայելող ուժերը կազմում են որակյալ մեծամասնություն 2/3-ից ավել։ Ինչն է պատճառը, որ իսկապես իշխանափոխություն տեղի չի ունենում։ Հայաստանում երբևէ իշխանափոխություն տեղի չի ունեցել։ Հայաստանում իշ տեղի ունեցել իշխանության հանձնում։ Մի նախագահ իշխանություն հանձնել է մյուսին, երկրորդը երրորդին, երրորդն է կպատրաստվի հանձնել չորրորդին։ Նույն քաղաքական մեծամասնությունը, որը իրականում կազմել է առանցքը 90-ականների սկզբին ձևավորած իշխանության, ըստ էության շարունակում է կազմել նաև այսօրվա իշխանության առանցքը։ Որն է պատճառը? Ես կարծում եմ երկու պատճառ կա այստեղ։ Առաջինը վախն է կորցնել իշխանությունը, և երկրորդը կարելի արտահայտել մի նախադասությամբ, որը հաճախ նաև ժողովուրդն է ասում, իշխանությունը քաղցր բան է, այնքան քաղցր բան է, որ կպնելուց հետո հոգվել հնարավոր չի լինում։
Մենք պետք է հասկանանք, որ եթե ուզում ենք ունենալ ուժեղ իշխանություն, պետք է ինչպես նաև տնտեսությունում ապահովենք մրցակցություն, այլ նաև մրցակցային հարաբերություններ ձևավորենք քաղաքական իշխանություն ձևավորելու հարցում. Եվ պետք է հասկանանք, որ հասարակությունը պետք է կարողանա ելնելով երկրի առջև կանգնած մարտահրավերներից ընտրություն կատարել այս կամ այն ուժի միջև, ձախ կամ աջ ուժի միջև, պահպանողական կամ պրոգրեսիվ. Այսինքն, այսպիսի մոտեցումը թույլ չի տալիս մեր երկրին ունենալ ճկուն մոտեցումներ թե տնտեսական քաղաքականություն իրականացնելու հարցում, թե քաղաքական բարեփոխումների հարցում. Նորմալ երկրներում, ժողովրդավարական երկրներում հասարակությունը ընտրում է կարծես թե թույլ իշխանություն, որովհետև այդ իշխանությունը չի կարողանում ապահովել իր վերարտադրումը, օրինակ Ֆրանսիայում կամ Մեծ Բրիտանիայում, որևէ վարչապետ կամ նախագահ երաշխիքներ չունի, որ մնալու իշխանության, և ձգտում է անել առավելագույնը լավ աշխատելու համար. Հայաստանի Հանրապետությունում լավ աշխատելը և ընտրվելը որևէ կապ իրար չունեն. Կարող ես վատ աշխատել, լինես վատ իշխանություն, սակայն լինես այնքան ուժեղ, որպեսզի միշտ կարողանաս ապահովել սեփական վերարտադրումը։ Հետևաբար պետք է մենք հասկանանք, ինչն է առաջնային մեր երկրի համար. ունենալ ուժեղ պետություն, թե ունենալ ուժեղ իշխանություն, բայց թույլ պետություն. Յուրաքանչյուր քաղաքական գործիչ, երբ մտնում է քաղաքական ասպարես, պետք է հասկանա, որ ոչ պաշտոնը, ոչ աթոռը, ոչ էլ պատգամավորական մանդատը հավերժ չեն։ Դու պետք է պատրաստ լինես լինել և իշխանություն, և ընդդիմություն։ Դու պետք է պատրաստ լինես լինել և պարզապես բիզնեսմեն, և գուցե նաև քաղաքական գործիչ։ Դու պետք է հասկանաս, որ այդ ընտրությունը ոչ միայն քոնն է, այլ նաև ընտրությունը պայմանավորված է այլ մարդկանց ցանկությամբ։ Հետևաբար մենք պետք է կարողանանք, և այս գործում իսկապես ամենակարևոր գործը իշխանությանն է, կարողանա այդ վախը թոթափի իր միջից, և կարողանա հասկանալ, որ կարելի է կորցնել իշխանություն, կարելի է մի 10 մանդատ կամ 20 մանդատ էլ պակաս ունենալ, կարելի է կազմել ավելի քիչ տոկոս, քան 50%-ը, կարող են այլ մարդիկ գան իշխանություն, կարող է հաջորդ ընտրություններին նորից ընդդիմություն դարձած նախկին իշխանություն նորից իշխանություն դառնալ, և դրանից ողբերգություն սարքել, խնդրում եմ, պետք չէ։ Եվ եթե մենք կարողանանք այս վախի մթնոլորտը հաղթահարենք, և նույն ժողովուրդը տեսնի, որ իշխանությունն էլ կարճած չի իր աթոռներից, ժողովուրդն էլ կհասկանա, որ իշխանությունը նախ և առաջ դա պատասխանատվություն է, իշխանությունը նախ և առաջ աշխատանք է, և դա պարզապես միայն վայելքներ չեն, կամ նույնիսկ կարելի ասել ընդհանրապես վայելքներ չեն։ Եվ մենք նաև պետք է կարողանանք հասկանալ, որ այն քաղաքական գործիչը, որը իշխանությունից դուրս կամ պաշտոնի այդ աթոռից դուրս իրեն լավ չի զգում, դա պարզապես դժբախտ մարդ է։ Եվ ես կոչ եմ անում բոլորին լինել ավելի թեթև նայել քաղաքական այնպիսի գործընթացներին, ինչպիսին է իշխանության կորուստը կամ իշխանության գալը, և նաև հասկանալ, որ կյանքում կան շատ ավելի գուցե նաև ուրախ և հաճելի բաներ, քան պարզապես լինել պատգամավոր և բոլոր ուժերով պահել այդ պատգամավորական աթոռը։ Եվ այս վիճակի նաև ապացույցն է այն, որ շատ ու շատ երկրներում, երբ գալիս է ինչ-որ մի ուժ կամ քաղաքական գործիչ իշխանության, նախագահ է դառնում կամ վարչապետ, հաջորդ անգամ քաղաքական ուժը, հենց նույն քաղաքական ուժը, ասպարեզ է բերում բոլորովին նոր մարդկանց, նոր սերնդի։ Հայաստանում հենց իշխանությունը քաղցր բան ապացում է նաև այն, որ 20 մարդիկ, ովքեր 20 տարի առաջ եղել են իշխանության, եթե ընդդիմություն են, եթե կարծիք ունեն փոփոխության, ապա պետք է կարծես թե գան արդեն նոր սերնդով, սակայն նույն մարդիկ, որոնք եղել են իշխանության, անպայման կրկին ուզում են լինել իշխանություն։ Այնինչ եթե նայեք նույն զարգացած երկրների, Եվրոպայի, Միացյալ Նահանգների օրինակ, ապա կտեսնեք, որ նույն քաղաքական ուժերը, թեև կարող են զբաղեցնել պաշտոններ, նրանք կարողանում են ապահովել սերնդափոխություն։ Հակառակ դեպքում մենք իսկապես փակ շրջանակի մեջ ենք, երբ իշխանության ներսում անընդհատ կատարվում են կռիվներ նույն աթոռների համար։ Ես կարծում եմ, մեր հասարակությունը և ժողովուրդը իրավունք ունեն ունենալ ավելի լավ իշխանություն և ավելի լավ կառավարում։ Դրա համար իշխանությանը կոչ եմ անում չվախենալ իշխանությունը կորցնելուց։ Շնորհակալություն։